În ceea ce lege, ai să-l discapesc mai pe grent să-mi zea în domnii. Am îngârchit în om când e scarțul meu, vor numane de a... Își pe smartul să-mi zea în om. E... E scar mart, avacvel e vorbisi de aviții het, chisin rea să-mi zea în cârchit, să-mi zea în domnii urahuțune. Sara vorum eu, David, eu, în teror, drogovațuit să-mi zea în arătă. Sirum eu, Davidi, șat. Ես նրան ճանաչում եմ ոչ թե թատրոնից, ոչ թե կյանքից, իդեպ մեր առնչությունները այնքան էլ շատ չեն եղել, այլ դրական դաշտում, ես Աթենի Զավերևնայի չափ նրան չեմ ճանաչում, բայց այսօր հասկացա, որ այդքան ճանաչում եմ, որովհետև նրանի տեսակը շատ անմիջական է ու բաց, և դա երևում է իր դրականության մեջ նույնպես։ Դավիթի հետ իմ ծանոթությունը և առնչությունները եղել են Ռազմիկ Դավոյանի կազմած ժամանակակից պոեզիայի և արձակի այդ անտոլոգիաների կապակցությամբ, որտեղ և Դավիթն էր տպագրված, և ինչպես շնորհանդեսին պարզվեց նաև ես, այդ օր մենք առիթ ունեցանք ծանոթանալու Դավիթի և նրա նման ևս մի շարք շնորհալների հետ։ Եվ երբ որ երկրորդ ժողովածուն նույնպես տպվեց, ես մեծ ուրախությամբ տեսա, որ նորից Դավիթ այնտեղ է, իսկ դա արդեն ինչ-որ մի բան նշանակում է, Ռազմիկ Դավոյանը նրան նորից ընտրել է, նորից առանձնացրել է։ Դժվար է խոսել ինչ-որ մի նոր բան ասել, հատկապես վերջում խոսողների համար, որովհետև արդեն գրեթե ամեն ինչ ասվեց, որոնց հետ միանշանակ համամիտը, ասվեց ըստ ժամբույին, ասվեց անկեղծ, և դա գալիս է քո անկեղծ տեսակից։ Միայն ուզում եմ ասել, որ Դավիթի տեսակը շատ սիրելի է, որովհետև Դավիթը անմիջական է, Դավիթը անկեղծ է, Դավիթը իր տեսակով, այ շատ ճիշտ նշեց Սաթիր Զավենևնան իր հախորն տեսակով, ինչը շատ կարևոր է բանաստեղծի համար, սիրելի է, որովհետև բանաստեղծը պիտի լինի հանրության կողմից սիրված, գրողը պիտի լինի հանրության կողմից սիրված, որովհետև նա գրում է հանրության համար, դրա համար Դավիթի ներկայությունը իսկապես շատ վառ է և շատ տեսանելի է, և նա եկել է իսկապես իր սերնդակիցների կողմից, բերելով մի շատ կարևոր բանից համար, խոսքի գեղագիտություն, այո, այսօր կա մի հոսամ, ովքեր գտնում են, որ գրականության մեջ և բանաստեղծության թերացակում, չէ պիտի լինի հիմա շատ ավսուրդային բաներ կասեմ, բայց հավատացեք այդպեսը, ոչ գրագիտություն, ոչ գրագետխոսք, ոչ գեղագիտություն, ոչ էսթետիկա, ոչ նույնիսկ բովանդակության, այսպես ծայրահեղ բաների են հանգել միթե։ Եվ ես ուզում եմ իմ ուրախություն ու ողնակությունը հայտնել, որ այդ թվին հակախշիր քեզ եմ ճանաչում, և դու այդքան ծանր հակախշիր ես, որ իմ սիրտ ուղղակի շոյվում է դրանից, Դավիթ ջան, քեզ ես։ Դավիթի օրն է, բոլոր ծափահարությունները նրանն են, չորս ժողովածու դներ ընթերցողի սեղանին շատ լուրջ է, և ուղակի ես վստահ եմ, որ մենք Դավիթի մասին դեռ շատ ենք լսելու։ Նաև իր արտիստիկ տեսակով ենք հիանալու, պատահական չէ, որ նա Թատերական ինստիտուտում է սովորում, և չի մնալու ստվերում կամ անտեսված որևէ մի բան, որ Դավիթը կանի, որովհետև նա ազնիվ է, որովհետև նա արտիստիկ է, և որովհետև մի բան ասեմ, ես գրականագետ չեմ, անշուշտ և այսօր պետք էլ չէ, և օրնել չէ, հա ինչ-որ մանրակրկի գնահատականների, թեև Դավիթը ինձ ամբողջ օրը Facebook-ով, Facebook-ը դարձել է մեր առօրյայի մի անբաժանելի մասը, չէ, այսօր հորդորում էր, համոզում էր, ասում էր, պիտի գոս, պիտի ասես, ինչ մտացում ես, անկեղծ կասես և այլ է, նախ ասեմ, որ ասեցի անկեղծ, բայց երկրորդ ուզում ասել, որ եթե ունենայի ինչ-որ մի բան էլ դիտողություն, այսօր ընդհանրապես բոլորին ոչ եմ անում, որ այդ օրը չէ, ծննդյան օրը միայն գալիս են շնորհավորելու և բարի մաղթանքներ ասելու, դու պոետ ես և քո հոգին ես բացել մեր առաջ, ես էլ արձակագին եմ և իմ հոգին եմ բացում ընթերցողի առաջ, ուստի իբրև գրականագետ և իբրև քննադատ ես որ չեմ լինելու, միայն ուզում եմ շնորհավորել քեզ, բոլորիս, ներկաների և որ այսօր